Հարգելի հեռուստատողներ, շարունակում ենք հաղորդումը ծնողների դպրոցն է այժմ մեր եթերում եւ ես ուզում եմ հրավիրել այստեղ մանկական վիրաբույժ Հենրիկ Մարգարյանին։ Դիմավորենք։ Ողջույն բժիշկ Մարգարյան, ինչպես եւ բոլոր երեխաները կարծում եմ մանկական հասակում վազել եք, թռել եք, խաղացել եք եւ ժամանակ առ ժամանակ մարմնի ինչ որ հատվածներ վնասել։ Այո, վերքերը երևի մանկության անբաժանելի հատվածն է եղել բոլոր երեխաների, որ երբևէ վերքեր ունեցած չլինի։ Միանշանակ ամեն, չգիտեմ, երեխան հենց ընկավ ինչ որ մի փոքրիկ վերք առաջացավ, միանգամից վազել հիվանդանոց պետք չի։ Չէ, միանշանակ պետք չի, քանի որ օրգանիզմը իմանալ նաև թե տնային պայմաններում ինքնուրույն ծնողները ինչ պիտի անեն։ Հա, վերքերի դեմ պայքարը օրգանիզմը դեռ էվոլյուցիայի ընթացքում զարգացել է եւ մարդն ունի իմունային համակարգ, որը որ առաջացած վերքերի եւ աղտոտման դեմ պետք է պայքարի, բայց ոչ միշտ է, որ այդ պայքարը իօքուտ օրգանիզմի է եւ հաճախակի պետք է լինում, որ մենք կողքից ինչ որ չափով օգնենք օրգանիզմին, փորձենք ախտահանենք, մանրէազերծենք վերքերը, որպեսզի օրգանիզմի պայքարը ավելի հեշտ լինի։ Լավ, երեխան ընկավ, վնասեց ձեռքը, հիմա տեսնում ենք, որ վերքային որտեղ է ընկել, պակում խաղում է հողի մեջ քերծվեց, նայում ենք առաջինը ինչ ենք անում։ Գնահատենք վերքի չափսերը, վերքի խորությունը եւ այլն։ Հաճախակի վերքերը լինում են մակերեսային, մենակ վերնամաշկի վնասումներով, մանր կետային առնահոսություններով, որոնք որ ինքնուրույն դադարում են։ Այդ վերքերը կարծում եմ կարիք չունեն հիվանդանոցային բուժման։ Հնարավոր է տանը միայն լվանալ։ Առաջի բանը որ անել դա լվանալ։ Օճառով։ Պարտադիր օճառով լվանում ենք, որից հետո չորացնում ենք եւ կարող ենք մշակել տարբեր տեսակի ախտահանիչներով։ Ավելի հաճախ օգտագործում է 10%-անոց բետադինի լուծույթը, որ այսպես ընդունված է, հնարավոր է նաեւ ջրածնի պերօքսիդի 3%-անոց լուծույթով ախտահանումը։ Այն ավանդական յոդը փառքաստու արդեն չենք օգտագործում, որից որ երեխաները քսում էիր, փչում էիր, որ խեղճ երեխան ցավը այրվածքներ էր առաջացնում երեխաների մոտ։ Եթե չմշակենք, ինչ կարող է տեղի ունենալ։ Չմշակելու դեպքում մենք ունենք երկու հարց, որի պետք է լուծում ստանալ։ Մեկը առաջնային աղտոտվածությունը, որը որ արտաքին միջավայրի մանրէները ներթափանցում են մի հատված, որտեղ իրանք չպետք է լինեն։ Այսինքն բոլորիս օրգանիզմի վրա, մաշկի վրա ամբողջությամբ պատված է մանրէներով, իրանք իրանց համար տեղապրում են ու խնդիրներ չեն առաջացնում։ Բայց երբ մենք ունենում ենք մեր պատնեշների վնասում եւ մանրէները թափանցում են արդեն այն հյուսվածքը, որտեղ իրանք չպետք է լինեն, իրանք գտնվում են իրանց համար դրախտային միջավայրում։ Այսինքն սնունդը շատ է, արյունատար անոթները այնտեղ աշխատում են, սկսում են բազմանալ, սկսում են քայքայել, օրգանիզմը սկսում է պայքարել իրանց դեմ, սահմանազատում է այդ ինֆեկցիոն հատվածը ու տեսնում ենք թարախ։ Լավ, ինչ անել։ Հաճախակի պետք է լինում բացազատել։ Սկսել հակաբակտերիալ բուժումով, փոքր թարախակույտերը այդքան էլ գրագետ չի, երկու խնդրով, որ մեծ ագրեսիա են գործում երեխայի օրգանիզմի հանդեպ, ամբողջ օրգանիզմի հանդեպ, փոքր վերքի համար, ինչպես նաև մենք առաջացնում ենք մանրէային դիմադրողականության բարձրացում։ Լավ, իսկ այստեղ մենք էլի տնային պայմաններում տնենք, բացենք, մաքրենք։ Ոչ մի դեպքում։ Ահա։ Եթե արդեն միջամտության անհրաժեշտություն է լինում, լավ կլինի դիմեն բժշկի։ Փոքր վերք է, մեծ վերք է, եթե մենք ունենք թարախային process, ապա այստեղ ինքնաբուժումը տնային պայմաններում արդեն հաստատ մենք խորհուրդ չենք տալիս։ Այստեղ խորհուրդ ենք տալիս թեկուզ պոլիկլինիկական պայմաններում, բայց դա պետք է անի արդեն մանկական վիրաբույժը։ Այո։ Դա պետք է արվի մասնագետի կողմից։ Բացի դրանից, եթե ունենք լիարժեք պատվաստված երեխա, ապա խնդիրները հիմնականում չեն լինում, բայց ունենք քիչ քանակությամբ, բայց հակափայտացում չստացած երեխաներ, հակափայտացում պատվաստություն է, դա առանձին պատմություն է, որտեղ փայտացումը մեզ կարող է սպասել մեր երեխային ցանկացած հատվածում։ Եթե արդեն երեխան չպատվաստված է եւ մենք վերքը ստանում ենք, երեխան վերք է ունենում, այդ դեպքում միանշանակ պարտադիր պետք է դիմեն վիրաբույժի, գոնե տեղամասային մանկաբույժին, որպեսզի իր պատվաստման ստատուսը վերանայեն ու անհրաժեշտության դեպքում պատվաստեն, եթե ցուցումները կան։ Շնորհակալություն։ Կարճ ասած, եթե ձեր երեխան ընկավ, վնասվեց, իսկ դա լինելու է պարտադիր բոլոր երեխաների մոտ, ապա սարսափել, վազել հիվանդանոց միանգամից, եթե չունենք լուրջ խորը վերք, եթե չունենք արյունահոսություն եւ այլն, կարիք չկա, բայց կարիք կա անպայման
լվանալ, մաքրել վերքը։ Եթե տեսանք խորացավ process-ը, անցավ այնտեղ ինֆեկցիա, եթե տեսանք արդեն թարախակալում abscess, ապա այստեղ արդեն կներեք, բայց ինքնաբուժմամբ զբաղվելու հնարավորություն չկա։ Այստեղ արդեն դիմում ենք մանկաբույժին եւ վերքը նորմալ արդեն մասնագիտական մշակման է ենթարկվում։ Ընդամենը այդքանը եւ ձեր երեխան կլինի միշտ առողջ, վազվզող, թրվռացող, երբեմն իհարկե վնասվածքներ ստացող։ Շնորհակալություն։ Մնացեք միշտ։